Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, քիչ հետո մենք սկսենք մեր ուղիղ եթերը, պարզապես մեզ անհրաժեշտ է մի քանի վարկյան սպասել վերահեռարձակման տեխնիկական խնդիրների լուծման համար. Այս պահին եթերը հասանելի է Facebook-յան իմ անձնական հաշվից և 168 AM լրատվական կայքի YouTube-յան ալիքից. Ես շնորհակալ եմ, որ այս եթերը հետագայում վերահեռարձակվում են նաև այլ լրատվական կայքերի կողմից, ինչի համար նրանց բոլորին շնորհակալություն եմ հայտնում և դրա միջոցով ավելի մեծ թվով մեր հայրենակիցներին կարողանում ծանոթանալ դրանց բովանդակությանը։ Ուրեմն այսօրվա մեր թեմատիկ զրույցը ես վերնագրել եմ կոշիկ լիզելու հետևանքները։ Գրեհիկ վերնագիրը, բայց սա մեջբերում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքից, որը արտահայտում է դիվանագիտության մասին ունեցած իր պատկերացումները։ Ես հիմա կասեմ, թե որտեղից է վերցված այս վերնագրի հիմնական բովանդակությունը։ Ընդհանուր, այսօր ես խոսելու եմ Բրյուսելում 2023 թվականի հուլիսի 15-ին տեղի ունեցած Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Շառլ Միշել երկկողմ հանդիպման արդյունքների, այնտեղից եկող վտանգների մասին, և ես այս թեմայով թեմատիկ զրույց մի անգամ ունեցել եմ առհասարակ Բրյուսելյան հանդիպումների վերաբերյալ, դա եղել է 2023 թվականի մայիսի 16-ին, այսինքն ուղիղ 2 ամիս առաջ, անդրադառնալով առհասարակ բոլոր հանդիպումներին։ Ես հիմա դրանց մասին շատ մանրամասն չեմ խոսի, այլ կխոսեմ միայն հուլիսի 15-ի առավելապես հանդիպումների և արձանագրումների մասին։ Ուրեմն ինչից է վերցված կոշիկ լիզելու վերնագիրը, որպեսզի շփոթմունք չառաջանա։ Դա 2020 թվականի մարտի 12-ին Հանրաքվեի նախընտրական քարոզարշավի շրջանակներում Վայք քաղաքում Նիկոլ Փաշինյանի նախընտրական արշավի ժամանակ ունեցած ելույթի բովանդակությունից է։ Ցիտում եմ. Ասում են, Փաշինյանի կառավարությունը միշտ ճիշտ քաղաքականություն չի վարում, ինչ գբերի պատերազմի, տեսեք հլը։ Բա եթե դուք այդքան հմուտ դիվանագետներ էիք, այնպիսի քաղաքականություն վարեիք, որ 2016-ի ապրիլյան պատերազմը չլիներ, ձեր դիվանագիտությունը ի՞նչ է եղել, ինչքան օտար անձնագրով մարդ եք տեսել, կոշիկները լիզել եք, ձեզ թվացել է, թե դա է դիվանագիտությունը, այ անիքնասերներ, ողբերգություններն է, որ դուք բոլորի կոշիկները լիզել եք մեր անունից, բայց մենք կոշիկ լիզող չենք, դուք եք կոշիկ լիզողը, դուք լիզել եք ու լիզելու եք, այսօր էլ վազում եք Եվրոպաներում, Մոսկվաներում, ինչքան կոշիկ եք տեսնում, լիզում եք, այդ ենց էլ մինչև ձեր կյանքի վերջը լիզելու եք սրա նրա կոշիկները, այդ կոշիկ լիզողներ։ Սա Նիկոլ Փաշինյանի ուղիղ խոսքից մեջբերում էր 2020 թվականի մարտի 12-ից, այսինքն սրա պատկերացումները դիվանագիտության, դիվանագիտական հարաբերությունների մասին արտահայտվում է կոշիկ լիզելով, և կյանքը ցույց տվեց, թե ով է իրականում կոշիկ լիզողը և ինչքան ճիշտ էին այն կանխատեսումները, որ սրա դիվանագիտությունը, սրա քաղաքականությունը մեզ տանելու է պատերազմի։ Իդեպ ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, չնայած որ ինքը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերաբերյալ ուներ շատ դրական կարծիք, դրական տպավորություն, 2020 թվականի դեկտեմբերի 15-ին, այսինքն պատերազմի շատ կարճ ժամանակ անց, Իլհամ Ալիևը ասել է հետևյալը. Ես ասում եմ, Փաշինյանը ոչ մեկ է մարդ, որ գիտելիք ու փորձ չունի, չի հասկանում միջազգային հարաբերություններից, չգիտի ինչպես ղեկավարել երկիրը, մարդ, ով իր կյանքում մի փոքր կոլխոս չի ղեկավարել, նա մեզ սադրեց, արեց անընդունելի բաներ ու պատժվեց դրա համար։ Իլհամ Ալիև 2020 թվականի դեկտեմբերի 15. Այսինքն Իլհամ Ալիևն է, չնայած ինքը կարծում է, որ Իլհամ Ալիևը շատ կիրթ և կառուցողական է,
բայց Իլհամ Ալիևը իր մասին այն կարծիքին է, կարծում եմ որ օբյեկտիվ կարծիքի, որ նա բացարձակ պատկերացումներ ունի դիվանագիտությունից, միջազգային հարաբերություններից, չի կարողանում երկիր ղեկավարել եւ անգամ փոքր կազմակերպություն իր կյանքում չի ղեկավարել եւ դա հանգեցնում է այս աղետալի վիճակին։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ ես մի անգամ իմ Facebook-յան գրառումներից մեկում նկատել էի, որ Շարլ Միշելը հետաքրքիր զուգատիպությամբ սրա այդ հանդիպումների ժամանակ միշտ հագնում է թավշյա շականակագույն կաշվից կոշիկներ։ Ես չգիտեմ, Շարլ Միշելը ծանոթ է Նիկոլ Փաշինյանի կոշիկ լիզելու դիվանագիտական այդ պատկերացումներին, թե չէ, դիտմամբ այդպիսի կոշիկներ հագնում, որ Նիկոլ Փաշինյանի մոտ գայթակղություններ չառաջացնի կոշիկ լիզելու, բայց դա փաստ է։ Ես քիչ եմ հանդիպել, որ պաշտոնական հանդիպումների ժամանակ թավշյա կաշվից կոշիկներ հագնեմ, բայց Շարլ Միշելը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներում դա է նախընտրում։ Լավ, հիմա շատ ավելի առարկայական եւ լուրջ այս սպառնալիքների մասին։ Նախ, ինչու են հանդիպումները հերթական անգամ տեղի ունենում Բրյուսելում, Եվրոպական Միությունում։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ Եվրոպական Միությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման իմաստով որևէ միջազգային մանդատ չունի։ Այսինքն, նա կարող է միայն քննարկել հարաբերություններ երկու պետությունների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Այսինքն, եթե բանակցությունները իրականացվում են Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի Շարլ Միշելի ներկայությամբ, դա արդեն մի բանի վկայություն է, որ այդ բանակցությունները Արցախի հետ կապ չունեն։ Արցախին ընդհանրապես չի վերաբերում։ Այսինքն, եթե հանդիպումը տեղի է ունենում Բրյուսելում, հանդիպումը տեղի է ունենում Շարլ Միշելի մասնակցությամբ, ուրեմն դա նշանակում է, որ դա Ղարաբաղին չի վերաբերում։ Արցախը հանձնված է Թշնամուն։ Այդ բանակցությունների վայրը եւ ձևաչափը արդեն իսկ դրա վկայությունն է, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման համար կա այլ կազմակերպություն, դա կոչվում է Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպություն, ՀԱՀԿ, որը ստեղծել էր Միսկի խումբը, Եռանախագահության ձևաչափ, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան մասնակցության, որոնք պետք է միջնորդ հանդիսանային Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման համար, եւ տասնյակ տարիներ հենց այդ ձևաչափում էլ ընթացել է խնդրի լուծումը։ Հիմա Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության հարցերով կազմակերպությունը չի զբաղվում այս խնդրով, Եվրոպական երկու երկրների, Հայաստանի եւ Ադրբեջանի անվտանգության եւ համագործակցության հետ կապված հարցերով, այլ դրանով զբաղվում է Եվրոպական Միությունը, որին ոչ Հայաստանն է անդամակցում, ոչ Ադրբեջանը։ Հարց առաջանում, ի՞նչ կապ ունի Եվրոպական Միությունը ոչ միայն Լեռնային Ղարաբաղի խնդրի, այլ առհասարակ Հայաստանի և Ադրբեջանի հետ հարաբերություններում, եթե դրանք իր կազմակերպության անդամ պետություններ չեն հանդիսանում, նույնիսկ թեկնածու պետություններ չեն հանդիսանում, այսինքն ոչ Հայաստանն է հայտ ներկայացրել Եվրամիության անդամակցելու համար, ոչ Ադրբեջանը, այսինքն ոչ միայն անդամներ չեն այդ կազմակերպության, այլ շատ երկար տեսանելի հեռանկարում նույնիսկ չի նախատեսվում այդ երկրների անդամակցությունը Եվրոպական Միությանը։ Հետևաբար հարց առաջանում, ի՞նչ կապ ունի այդ կազմակերպությունը մեր երկու պետությունների հետ հարաբերություններում առավել ևս Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման իմաստով։ Իդեպ ասեմ, որ Հայաստանը եւ Ադրբեջանը օրինակ անդամ են Եվրոպայի խորհրդին, ՀԱՀԿ-ին, անդամ են ԱՊՀ-ին, վերջերս ԵԱՏՄ-ի խորհրդի նիստի հրավիրված է եղել Ադրբեջանը նախագահի մակարդակով որպես հրավիրյալ։ Այսինքն մի շարք կազմակերպություններում մենք ունենք ընդհանուր անդամակցություն, բայց երկու պետությունների խնդիրները քննարկվում են մի կազմակերպությունում, որին մենք անդամ չենք, անդամ լինելու ցանկություն անգամ պետությունները պաշտոնապես չեն հայտնել,
տեսանելի ապագայում չեն լինելու եւ այդ կազմակերպությունը չունի որևէ միջազգային մանդատ ոչ պետությունների հարաբերությունները կարգավորելու, ոչ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծելու համար։ Բայց Եվրամիությունը որպես կազմակերպություն ունի շատ հստակ նպատակներ, խնդիրներ եւ շահեր։ Բնականաբար Շարլ Միշելը կամ վերջին հանդիպումները, որ տեղի ունեցել Վաշինգտոնում, Միացյալ Նահանգները պարապ չեն մնացել հայ-ադրբեջանական խնդիրներով զբաղվելու համար։ Եթե նրանք ունեն ներգրավվածություն, նշանակում է ներգրավված են այս խնդիրի լուծման իմաստով իրենց շահերը առաջ մղելու համար, իրենց շահերի տեսանկյունից։ Իսկ Եվրամիության և Միացյալ Նահանգների շահերը բնականաբար շատ հարցերում համընկնում են և շատ հաճախ փորձագետները այդ կազմակերպությանը Միացյալ Նահանգներին, անդամ երկրներին անվանում են հավաքական արևմուտք, որովհետև շատ հարցերում նրանց շահերը ուղղակի նույնն են։ Եվ հարց առաջանում, այդ դեպքում որը կարող է լինել Եվրամիության կամ Միացյալ Նահանգների շահերը մեր տարածաշրջանում։ Պարզ է, որ իրանք առանձին վերցրած Ադրբեջանի հետ շահեր չունեն, առանձին վերցրած Հայաստանի հետ առավել ևս որևէ կոնկրետ շահեր չունեն, հետևաբար իրենց մեր տարածաշրջանը կարող է հետաքրքիր լինել առավել գլոբալ շահերի համատեքստում, իսկ այդ շահերը հակադրվում են Ռուսաստանի շահերին և Իրանի շահերին, պետություններ, որոնք մեզ համար բարեկամ են և դաշնակից։ Այսինքն, եթե հիմա Հայաստանը և Ադրբեջանը հավանություն են տվել այն գաղափարին, որ իրենց հարաբերությունները պետք է կառուցեն հաշվի առնելով Միացյալ Նահանգների և Եվրամիության, այսինքն հարայով հավաքական արևմուտքի շահերը, նշանակում է իրենք խնդրի լուծման այնպիսի տարբերակների պետք է գնան, որը վնասի առնվազն կամ հնարավորություն տա հավաքական արևմուտքի այստեղ իրականացնելու հակաիրանական և հակառուսական իրենց մտադրությունները, իսկ որ իրենք այդպիսի մտադրություններ ունեն, դրա համար ոչ դիվանագետ է պետք լինել դա հասկանալու համար, ոչ միջազգայնագետ, ոչ քաղաքագետ, դրանք այնքան պարզ են, այնքան տեսանելի, առավել ևս հիմա ռուս-ուկրաինական լարվածության ռազմական գործողությունների համատեքստում։ Նշանակում է, որ հիմա Հայաստանն ու Ադրբեջանը ըստ էության դաշինք են կազմել հակառուսական և հակաիրանական քաղաքականություն իրականացնելու և այդ պետությունների դեմ գործողություններ իրականացնելու համար։ Եվ եթե Ադրբեջանի պարագայում դա ինչ-որ իմաստով կարելի հասկանալ, որովհետև Ադրբեջանը դա Թուրքիայի ֆորպոստ պետությունն է, դա ացանցյալ երկիր է, իր բոլոր շահերով, խնդիրներով, ապա հարց առաջանում, ինչի է Հայաստանը վարում քաղաքականություն, որը պետք է հակադրվի մեր բարեկամ Իրանի և մեր դաշնակից Ռուսաստանի հետ հարաբերություններին։ Եվ հետևաբար հարց առաջանում, թե ինչ վտանգներ կարող է մեզ համար առաջացնել այս քաղաքականությունը, որը ոտքից գլուխ ըստ էության արկածախնդրություն է։ Ուրեմն, ինչն է նաև հետաքրքիր, որ Եվրոպական Միությունը, իդեմը Շարլ Միշելի, ներգրավելով հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման այս գործընթացում, հանդես է գալիս հայտարարություններով, որոնք հակադիր են Եվրամիության պաշտոնական դիրքորոշումներին։ Ես չգիտեմ, Շարլ Միշելը ինքը փորձառու քաղաքական գործիչ է, ինքը վարչապետ է եղել Բելգիայում, երկարամյա քաղաքական գործունեությամբ զբաղվել և հիմա էլ պատասխանատու պաշտոնյա է, նա աշխարհի առասքային միջազգային կազմակերպություններից մեկի ղեկավարն է։ Եվ նա արդյոք չգիտի, որ 2017 թվականին Եվրամիության և Հայաստանի միջև կնքվել է համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիր, որը հստակ արտահայտում է նաև Եվրամիության դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման իմաստով։ Եվ այդ համաձայնագիրը վավերացված է
եւ Հայաստանի խորհրդանում, այսինքն ներքին վավերացման գործընթաց անց է, եւ Եվրոպական միության խորհրդանում, եւ Եվրոպական միության անդամ երկրների խորհրդաներում, այսինքն դա պաշտոնական դիրքորոշում է, որին հիմա հակադրվում է Եվրամիության խորհրդի նախագահը եւ նաեւ Հայաստանի վարչապետը, որի ղեկավարած երկրում այդ համաձայնագիրը վավերացված միջազգային փաստաթուղթ է։ Եվ հիմա նայում ենք հուլիսի 15-ի, դրանից առաջ մայիսի 14-ի Շարլ Միշելի հայտարարությունները դրանք տրամագծորեն հակադիրեն Եվրամիության արդեն իսկ արտահայտած եւ պաշտոնապես ամրագրված դիրքորոշումների հետ։ Բացի այդ, Հայաստանը եւ Ադրբեջանը Եվրամիության արևելյան գործընկերության ծրագրի անդամ երկրներ են։ Այդ ծրագիրը 10 տարուց ավել պատմություն ունի եւ այդ տարիների ընթացքում պարբերաբար հրավիրվել են արևելյան գործընկերության գագաթաժողովեր, որին մասնակցել են ոչ միայն արևելյան գործընկերության երկրների ղեկավարներ, այլ նաեւ Եվրամիության անդամ պետությունների ղեկավարներ։ Եվ ամեն անգամ այդ գագաթաժողովերում ընդունվել են հայտարարություններ, որոնք վերաբերել են նաև Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը։ Եվ հիմա Շարլ Միշելը Բրյուսելում կազմակերպում է հանդիպումներ Իլհամ Ալիևի և Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ, այդ հանդիպման արդյունքներով հանդես է գալիս հայտարարություններով, որոնք հակադիր են Եվրամիության պաշտոնական տեսակետներին և այդ կազմակերպության անդամ երկրների ղեկավարների կողմից ընդունված պաշտոնական հայտարարությունների։ Սա մի հատ նոր իրողություն է, որ մենք գործ ունենք միջազգային իրավունքի կոպտագույն խախտումների հետ։ Հետաքրքիր է, որ Եվրամիությունը Հայաստանի և Ադրբեջանին բանակցությունների է սկսել հրավիրել 2021 թվականի դեկտեմբերից, այսինքն 44 օրյա պատերազմը, ռազմական գործողությունները դադարեցվել են փաստացի հիմնական գործողությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, որին Եվրամիությունը որևէ մասնակցություն չի ցուցաբերել, եւ հիմնական միջնորդը, որի միջնորդական ջանքերով դադարեցվել են ռազմական գործողությունները, եղել է Ռուսաստանը, Ռուսաստանի նախագահը, որ ստորագրել է նաեւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Եվ այդ նոյեմբերի 9-ը ստորագրելուց հետո Եռակողմ հայտարարությունին անմիջապես կարճ ժամանակ անց 2021 թվականի հունվարի 11-ին Մոսկվայում տեղի ունեցել Փաշինյան, ուրեմն Ալիև, Պուտին հանդիպումը ընդունվել է նոր հայտարարություն, եւ ևս մեկ հանդիպում 2021 թվականի նոյեմբերի 26-ին նորից հանդիպում Եռակողմ Սոչիում ընդունվել է հայտարարություն։ Եվ այս Եռակողմ ձևաչափը Ռուսաստանի նախագահի մասնակցությամբ դադարեցվել է, սառեցվել է տևական ժամանակ, ես սկսվել են ակտիվ շփումներ այլևս Ռուսաստանի հետ հակադիր շահեր ունեցող արևմուտքում, մասնավորապես Բրյուսելում։ Առաջին հանդիպումը եղել է 2021 թվականի դեկտեմբերի 14-ին, այնուհետև 2022 թվականի փետրվարի 4-ին հեռավար հանդիպում է եղել Մակրոն, Շարլ Միշել, Փաշինյան, Ալիևի միջև, 2022 թվականի ապրիլի 5-ին նորից հանդիպում Բրյուսելում, ուզում եմ հիշեցնել, որ այս ընթացքում արդեն սկսվել է Ռուսաստանի հատուկ ռազմական գործողությունը Ուկրաինայում, 2022 թվականի փետրվարին է սկսել, եւ ապրիլի 5-ին նորից են հանդիպել Բրյուսելում, 2022 թվականի մայիսի 22-ին են հանդիպել, 2022 թվականի օգոստոսի 31-ին հաջորդ եղել է 2023 թվականի մայիսի 14-ին եւ այս վերջինը 2023 թվականի հուլիսի 15-ին։ Եվ ինչ են հիմնականում քննարկել Բրյուսելում Եվրամիության հովանու ներքո բանակցություններում, այսպես կոչված խաղաղության պայմանագիր, երկարատև խաղաղության հաստատում։ Շատ լավ։ Նշանակում է, եթե իրենք այդ ուղղությամբ են ջանքեր գործադրում, այդ ուղղությամբ են աշխատում հանդիպումների ժամանակ քննարկում, պետքա որ հաստատվեր խաղաղություն գոնե իրենց հանդիպումների եւ բանակցությունների ընթացքում։ Բայց արի ու տես, որ եղել է ճիշտ հակառակը։
Եվրամիությունում սկսած, Բրյուսելում սկսած բանակցությունների ընթացքում 2021 թվականի, տեսեք, դեկտեմբերի 14-ին սկսել է իրենց հանդիպումները։ 2022 թվականին տեղի ունեցել ակտիվ ռազմական գործողություններ Հայաստանի սահմաններում, մասնավորապես ամենածավալունը, դա 2022 թվականի սեպտեմբերի 13-ի եւ 14-ի պատերազմներ ընդգրկող Հայաստանի 3 մարզերը՝ Գեղարքունիք, Վայոց Ձոր եւ Սյունիք, այդ թվում ոչ միայն սահմանային հատվածներում, այլև թիկունքի խորքում գտնվող հայկական բնակավայրերի հրետակոցում, այդ թվում զբոսաշրջային նշանակություն ունեցող Ջերմուկ քաղաքը, Վարդենիսի տարածաշրջանի, Սյունիքի, Սիսիանի, Գորիսի, Կապանի գյուղերը։ Միայն այդ ռազմական գործողությունների հետևանքով 7500 մարդ Հայաստանում դարձել է ներքին տեղահանված եւ տևական ժամանակ ստիպված է եղել լքել իր հիմնական բնակավայրերը։ Հարց առաջանում, բայց եթե դուք քննարկում եք խաղաղության վերաբերող հարցեր, ի՞նչ ռազմական էսկալացիաների մասին է խոսքը եւ ի՞նչ է տեղի ունեցել այս ընթացքում։ Ընդունվել է նաեւ հոկտեմբերի 6-ի հայտնի Պրայի հայտարարությունը, որով ըստ Իլհամ Ալիևի եւ ըստ եվրոպական պաշտոնյաների պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ղեկավար, չեմ ասում Հայաստանը, որովհետեւ վավերացված փաստաթուղթ չկա, դա Հայաստանի ճանաչում չի, այլ միայն Նիկոլ Փաշինյանի, Հայաստանը ղեկավարող պաշտոնյան առաջին անգամ պատմության մեջ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որն իր մեջ ներառում է Արցախը եւ այսպես կոչված անկլավները, Հայաստանի տարածքում ադրբեջանական տարածքներ, որոնք երբևէ գոյություն չեն ունեցել Հայաստանի, անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Այսինքն, Բրյուսելյան հանդիպումները, դրանք ընդամենը միջավայր են, որպեսզի իրացվեն ադրբեջանական շահերը եւ պահանջները։ Իսկ թե որոնք են ադրբեջանական շահերն ու պահանջները, դա ասում է ոչ միայն Իլհամ Ալիևը, Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհրուն Բայրամովը, այլ նաև ինքը Նիկոլ Փաշինյանը 2022 թվականի սեպտեմբերի 14-ին ազգային ժողովի նիստում նա հայտարարել է, որ Հայաստանի տարածքների, սկսած Մեղրիից մինչև մայրաքաղաք Երևան, հավակնությունների մասին Ադրբեջանի պաշտոնյաների նախագահի ելույթները կարող էին ընդունվել որպես զուտ հայտարարություններ, եթե այդ մասին իրենց չասվի նաև փակ դիվանագիտական հանդիպումների ժամանակ։ Այսինքն, Իլհամ Ալիևը ակնհայտ հավակնություններ ունի զավթելու Հայաստանի տարածքների դեռ զգալի մասը ընդհուպ մինչև մայրաքաղաք Երևանը։ Եվ այս մասին 2023 թվականին ազգային ժողովում հայտարարել նաև Նիկոլ Փաշինյան, ասելով, որ մենք, ինչպես մի հիմար հայտնի թևավոր խոսք դարձած նրա պրիմիտիվ այդ հիմար դատողությունները, որ իբր մենք չունենք կադաստրի վկայական, եւ եթե մենք չունենք կադաստրի վկայական, մեզ կարող են գալ ասել՝ «Դավայ հլա հավաքվեք ստեղուց», ասես հիմար մտքեր եւ այսինքն նա հայտնում է Իլհամ Ալիևը այն տեսակետը, որ այո, նա ունի տարածքային հավակնություններ եւ կարող է մի օր էլ զավթել Հայաստանի ողջ տարածքը։ Չծանրաբեռնելով ձեզ նախորդ հանդիպումների պայմանավորվածությունների մասին, որոնց ես անդրադարձել եմ իմ նախորդ թեմատիկ զրույցներում, ուզում եմ ուշադրություն հրավիրել հուլիսի 15-ի հանդիպման որոշ դետալների վրա։ Նախատեսված էր, որ այդ հանդիպումը պետք է լինի հուլիսի վերջին, 25-ին կամ 26-ին։ Բայց հետո հայտարարվեց, որ հանդիպումը կլինի հուլիսի 21-ին։ Նույնիսկ պաշտոնապես էր հայտարարվել, որ Բրյուսելում հանդիպումը կլինի հուլիսի 21-ին։ Բայց չգիտես ինչի, արագացրեցին ևս մեկ քանի օր եւ հանդիպումը կայացավ հուլիսի 15-ին։ Հանդիպմանը նախորդել են երկու ադգործնախարարների, երկու տևական բանակցությունները Վաշինգտոնում, որոնք որևէ էական արդյունք չեն տվել, եւ ըստ ԱՄՆ պետքարտուղար Բլինքենի հայտարարությունների, սկզբունքային հարցերի վերաբերյալ
կողմերը ճունեն ընդհանուր տեսակետներ եւ պայմանավորվածություններ։ Առաջի Վաշինգտոնյան բանակցությունների տապալման կապակցությամբ Պրահայում Ազատություն ռադիոկայանի թղթակիցին տված հարցազրույցի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ բանակցությունների տապալման պատճառը այն է, որ Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը անգամ 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Իդեպ ասեմ, որ այդ հիմար ցուցանիշները, այդ թվերը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքի, որոնք ոչ մի պետական մարմին նման չափումներ չի արել, նման գնահատականներ չի տվել, այլ վերսված են խորհրդային ժամանակների աշխարհագրության դպրոցական դասագրքերից։ Ուրեմն այդ ցուցանիշները հրապարակել են թվերով Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ այդ թվերի մեջ են նաև Արցախը, Ադրբեջանի կազմում եւ անկլավները, դա ասել է կառավարությունում վերջին մամուլի ասուլիսի ժամանակ, եւ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը, այդ թվում հունիսի 15-ի իր հայտարարության մեջ։ Այդ թվերի մասին որևէ հայտարարություն, որևէ բարձրաձայնում չի արել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որովհետեւ նա ասում է, որ սահմանազատումը իրականացվելու է ոչ թե խորհրդային ժամանակների քարտեզներով, այլ ադրբեջանական պահանջներով։ Դա նշանակում է, որ առնվազն այն տարածքները Հայաստանի, որոնք հիմա գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ, իսկ դրանք են Գեղարքունիքի մարզի վերին շորժայից հատված մոտարապես 6 կիլոմետր Հայաստանի թիկունքի խորք Ջերմուկ, 7.5 կիլոմետր թիկունքից խորք, սրանք զինվորական զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներ են, Սև լճի հատված թիկունքից մոտարապես 3 կիլոմետր խորք եւ Սյունիքի մարզի այլ հատվածներից ներխուժումներ։ Սրանք Ադրբեջանը արդեն իսկ համարում է իր վերահսկողության տարածքներ եւ երբեք պատրաստ չի իր ապօրինի զորամիավորումները դուրս բերել այդ տարածքներից։ Հետևաբար դրա մասին Իլհամ Ալիևը ոչ մի նշում չի անում։ Այսինքն, այս հանդիպմանը նախորդել են ըստ էության Վաշինգտոնյան տապալված բանակցություններ, որտեղ Ադրբեջանը շարունակում է հանդես գալ առավելապաշտական իր նկարտումներով։ Սրան նախորդել է կարճ ժամանակ անց Մեհեր Գրիգորյանի ու Շահին Մուստաֆայևի գլխավորած սահմանազատման եւ սահմանային անվտանգության հանձնաժողովների համատեղ նիստը։ Չնայած արգոս նախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ հանձնաժողովները ողջ կազմով են այդպիսի նիստ արել, բայց որևէ լուսանկար դրա հետ չի հրապարակվել եւ այտենց էլ պարզ չի, արդյոք հանձնաժողովները ամբողջական կազմով են համատեղ նիստ արել, թե միայն տեղի ունեցել Շահին Մուստաֆայևի եւ Մեհեր Գրիգորյանի հանդիպումը, որպիսիք եղել էին դեռևս 2022 թվականի մայիսի 24-ին եւ հունիսի 6-ին հայ ադրբեջանական սահմանին եւ Մոսկվայում։ Ուրեմն հետաքրքիր էր, որ այդ Բրյուսելյան հանդիպման հուլիսի 15-ի հանդիպման օրը հայտարարությամբ հանդես եկավ Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Ես հիմա չեմ մեջբերի այդ հայտարարության ամբողջ բովանդակությունը, բայց գլխավոր հարցը կանում էր դրանում, որ իրավիճակը Արցախում, այդ թվում Լաչինի Միջանցքի արգելափակումը հսկի ճանցակետի միջոցով, այդ ճանապարհի կապը կտրելը, ուղիղ կենսական կապը Արցախի եւ Հայաստանի միջեւ, նոր իրողությունները, որոնք առաջացել են, դրանք հետևանք են հոկտեմբերի 6-ի հայտարարության, որտեղ առաջին անգամ Հայաստանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում, եւ սա նշանակում է, որ ստեղծել են, առաջացել են նոր իրողություններ, նոր փաստեր, որոնք անելանելի իրավիճակի առջև են դրել նաև մինչ այդը միջնորդ հանդիսացած եւ փաստաթղթեր ստորագրած կողմի Ռուսաստանի համար։ Այսինքն պարզ է, որ եթե Հայաստանը Արցախը հանձնում է Ադրբեջանի, Ադրբեջանը իր պետության ներսում, արդեն եթե դա իր պետության ներսն է, իրականացնում է ցանկացած քաղաքականություն, ինչպես իրականացնում է ցանկացած սուվերեն երկիր։ Եվ հիմա հուլիսի 15-ին Ադրբեջանի կողմից առաջադրած հարցադրումները այլևս այդ տրամաբանության մեջ են։ Այստեղ ոչ մի տեղ չի քննարկվում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարց, Լաչինի Միջանցքի որպես իրավական կարգավիճակ ունեցող տարածքի հարց,
Հետագա Արցախի ժողովրդի անվտանգության հարց։ Այստեղ բոլոր հարցերը արդենպես քննարկում են որպես Ադրբեջանի ներքին խնդիրներ, ինչը որ ադրբեջանական օրակարգ է։ Նիկոլ Փաշինյանի հուլիսի 15-ի այցի վտանգավոր դրսևորումներից մեկը նրա կնոջ մասնակցությունն է եղել այդ աշխատանքային այցին։ Աննա Հակոբյանը եղել է պաշտոնական պատվիրակության կազմում, բայց ոչ մի հանդիպան չի մասնակցել։ Իսկ այցելության ընթացքում գտնվելով Բրյուսելում իր հյուրասենյակի, հյուրանոցային սենյակի, ննջասենյակից մի տեսանյութ է հրապարակել Ալբերտ Էյնշտեյնի գրքով և մի շապիկով, որի վրա գրված է եղել հետևյալը հայերեն թարգմանությամբ. Իրերի կապոցը միակ բանը չէ, որ փախստականը բերում է իր նոր երկիր։ Այսինքն այս մեսիջն էլ, այդ հաղորդումն էլ Աննա Հակոբյանը տվել է ողջ հանրությանը, որ ահա թե ինչ է սպասվում ոչ միայն Արցախահայությանը, այլ նաև հայ ժողովրդին։ Դա նշանակում է ունենալ ընդամենը մի կապոց, որով պետք է որպես փախստական մենք թողնենք Հայաստանը, թողնենք Արցախը և գնանք օտար երկրներ։ Իդեպ այդ գրառումը եղել է անգլերեն լեզուով։ Ուրեմն առաջին տպավորությամբ այդ հուլիսի 15-ի բանակցություններից կարելի է մտածել, և այդպես էլ շատերը մեկնաբանում են, որ առանձնապես ոչինչ տեղի չի ունեցել, որովհետև որևէ էական պայմանավորվածություններ չի ձեռք բերվել։ Բայց սա միայն առաջին տպավորությամբ, որովհետև իրականում, եթե կարևորագույն հարցեր չքննարկվեին, բարձր մակարդակի պետությունների ղեկավարների հանդիպում տեղի չեր ունենա։ Առավել ևս, որ արտգործ նախարարները արդեն երկու անգամ հանդիպել էին։ Արտգործ նախարարների հանդիպումների նպատակը պետությունների ղեկավարների հանդիպման նախապատրաստությունն է։ Եվ եթե նրանք իրենց ղեկավարներին զեկուցեն, որ դեռևս քննարկման հարցեր այնպիսին են, որ որևէ բան չկա բարձր մակարդակում քննարկելու, այդ հանդիպումները հետաձգվում են, դրանք չեն կայանում։ Այսինքն միայն այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ հանդիպել է, դա նշանակում է, որ քննարկման հարցերը եղել են շատ կարևոր և առարկայական։ Իդեպ ինչն է հետաքրքիր, որ այդ հանդիպումներին երբևէ արտաքին գործերի նախարարները չեն մասնակցում։ Սա շատ զարմանալի է և տարօրինակ, որովհետև օրինակ իմ դիվանագիտական աշխատանքի ընթացքում ես չեմ հիշում Սերժ Սարգսյանի որևէ պաշտոնական կամ աշխատանքային այցելություն, որ իրեն չողեցի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանը։ Եվ ահա այս Նիկոլ Փաշյանի սեպարատ միայնսնիա գործելավոճը նաև արտահայտվում է այս կարևոր հանդիպումներին։ Իդեպ ասեմ, որ հանդիպումների ժամանակ երկու իրարից տարբերվող հարցերը, հրապարակումները նաև պաշտոնական Հայաստանի կառավարությունը և Ադրբեջանի նախագահի կայքը։ Նիկոլ Փաշինյանի հաղորդագրության մեջ ասում է, որ քննարկված հարցերից են Լաչինի միջանցքի ապուրինի արգելափակումը, իսկ ադրբեջանական հաղորդագրության մեջ ասում է, որ քննարկվել են Լեռնային Ղարաբաղում գտնվող հայկական ապուրինի կազմավորումների դուրսբերման հարց, այսինքն բնականախոսքը վերաբերվում է Արցախի պաշտպանության բանակին, որը Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով առանց որևէ պայմանագրի, առանց որևէ փաստաթղթի 20 թվից հետո արդեն իսկ սկսել է դրա լուծարման գործընթացը, որովհետև պատերազմից հետո Արցախի պաշտպանության բանակից եղել է միայն զորացրում և զորահամալրում Հայաստանի քաղաքացի ժամկետային զինծառայողներով չի իրականացվել։ Ինչի հետևանքով պաշտպանության բանակի թվաքանակը էապես կրճատվել է և շրջափակման մեջ գտնվելու պայմաններում Արցախի պաշտպանության բանակը չի համալրվել, նույնիսկ մինչև Լաչինի միջանցքը փակել է պատերազմից հետո, առհասարակ որևէ սպառազինություններ և ռազմամթերքի մատակարարում չի իրականացվել։ Հետևաբար Արցախի պաշտպանության բանակը հիմա գտնվում է շրջափակման մեջ և ունի ինքնապաշտպանական շատ թույլ կարողություններ։ Եվ սա է պատճառը, որ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը հայտարարել է, որ Ադրբեջանի ընդամենը մեկ բանակային կորպուս այլևս ի վիճակի է չեզոքացնել և ոչնչացնել Արցախի պաշտպանության բանակը։ Եվ հիմա հարց է դրված, որ ամբողջությամբ բոլոր զինված հայկական կազմավորումները այն Արցախի պաշտպանության բանակը լուծարվի։
Այդ մասին Հայաստանի կառավարության հաղորդագրության մեջ ոչինչ չի ասում։ Իսկ ինչ ասում Շարլ Միշելը, ամենածավալուն հաղորդագրությունը վերաբերում է Շարլ Միշելի հաղորդագրության։ Ասում է. Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները եւս մեկ անգամ լիովին վերահաստատել են իրենց հարգանքը մյուս երկրների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ։ Ըստ այդմ Հայաստանի տարածքը կազմում է 29800 քառակուսի քառակուսի, իսկ Ադրբեջանինը 86600 կիլոմետր քառակուսի։ Կրկին Ալիևը չի խոսում այդ մասին, նման հայտարարություններ անում է կամ Փաշինյանը կամ Շարլ Միշելը։ Ավելին Փաշտյանն ասում է, որ Ալիևը չի ընդունում Հայաստանի տարածքը թվերով։ Հաջորդ հարցը վերաբերում է սահմանի սահմանազատմանը։ Ուրեմն սահմանի սահմանազատումը, որը հիմա ստեղծված է հանձնաժողով, գործնականում անհնար է իրականացնել։ Եվ Մեհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆաևի հանձնաժողովների հանդիպան արձանագրություններում քննարկվում են այս պահի դրությամբ բացառապես կազմակերպական հանձնաժողովների աշխատանքը կազմակերպելու հետ առնչվող հարցեր։ Դեռևս 1 մետր սահմանի հստակեցում այդ հանձնաժողովների կողմից չի իրականացվել։ Հաղորդակցություն։ Ասում է, կապի եւ հաղորդակցության հետ կապված կողմերը նաեւ հատուկ առաջընթաց են գրանցել վերջին 2 ամիսների ընթացքում տարածաշրջանում տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապա շրջափակման ուղված իրենց քննարկումներում։ Հրդեսեք ինչ ասում, ասում է, հատուկ հստակ առաջընթաց են գրանցել։ Իսկ Լաչինի միջանցքը փակ լինելը, Արցախը գերության մեջ պահելը, Հայաստանի տարածքում միջպետական նշանակության ճանապարհի Գորիս Գորիս կապան, կապան ճակատին հարվածները փակ պահելը, Շարլ Միշելը ամփոփելով Նիկոլ Փաշյանի հետ Իլհամ Ալիևի հետ հանդիպումը համարում է որպես հատուկ առաջընթաց։ Պատկերացնու՞մ եք տրանսպորտային շրջափակման իմաստով։ Ասում եմ, մենք քննարկել ենք ապագա տրանսպորտային միջոցների ձևերը, որոնք կարգեն ինքնիշխանության իրավասության փոխադարձության սկզբունքը։ Պետք է անապաղ ձեռնարկել երկաթուղային կապի կառուցում։ Այսինքն ընդամենը պարզադառնում, որ քննարկվել է Իլհամ Ալիևի պահանջը, այն է բացել Զանգեզուրի միջանցքը եւ կապ ապահովել Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջեւ։ Այստեղ տրանսպորտային ապաշրջափակման հարցեր են քննարկվում Լաչինի միջանցքի փակ լինելու պարագայում։ Էլ չեմ ասում Վարդենի Սոտ Քարվաճար ճանապարհի փակ լինելու պարագայում, մյուս ճանապարհների փակ լինելու պարագայում։ Հետևաբար Ադրբեջանը փակելով Լաչինի միջանցքը, կտրելով Հայաստանը Արցախից, կտրելով Գորիս քաղաքը իր բարձկենտրոն կապանից, հարց է բարձրացնում եւ այդ հարցերը քննարկում է Նիկոլ Փաշինյանը, որ Հայաստանի տարածքով պետք է ադրբեջանցիները գնան Նախիջևան։ Այսինքն սա լիարժեք կապիտուլյացիայի վերջնական քննարկումներն է ծավալում եւ իրականացնում է Զանգեզուրի միջանցքը։ Իդեպ ասեմ, որ այս խնդիրը Իլհամ Ալիևը ասել է, որ մասամբ լուծված է Զանգեզուրի միջանցքը, որովհետեւ օթային հաղորդակցությունը Զանգեզուրի միջանցքով արդեն գոյություն ունի։ Եվ այդ իմաստով ճիշտ ասում, որովհետեւ մինչ օրս շարունակում են ամենօրյա կանոնավոր չվերթները Գյանջիա Նախիջևան, Բաքու Նախիջևան ուղություններով, որոնք թռնում են Վայոց Ձորի մարզի օթային տարածքով։ Ռադար 24 ծրագիրով այդ application-ը հավելված ունի լեռախոսում, կարող են հիմա ներբեռնել եւ նայել դորական քանի չվերթը Հայաստանի օթային տարածքով Սյունիքով եւ Վայոց Ձորով անցնում Ադրբեջանը Նախիջևանի հետ կապող։ Եվ չնայած այն բանին, որ Թուրքիան փակել է օթային տարածքը հայաստանյան ծագում պատկանելություն ունեցող ավիաընկերությունների օթանավերի համար, հայկական ոչ մի օթանավ չի կարող մտնել Ադրբեջանի օթային տարածք, մինչև հիմա է դա փակ, Թուրքիան անգամ փակի Հայաստանի օթային տարածքը, բացում են միայն կառավարական օթանավի համար, որ ասենք Նիկոլ Փաշինյանը գնա մասնակցի Ռեջեփ Թայիպ Էրդողանի ինագուրացիա արողության եւ ծափահարի այն ժամանակ, երբ որ ինքը գրկախառնվում է Իլհամ Ալիևի հետ։ Բայց քաղաքացիական օթանավերի համար օթային տարածքը փակ է, իսկ Հայաստանի օթային տարածքը մինչև հիմա բաց է, եւ Իլհամ Ալիևն ասում է, որ դա նույնպես Զանգեզուրի միջանցքը,
օթային հաղորդակցության խնդիրը արդեն լուծված է եւ իրենց մնում է լուծել միայն ցամաքային, այսինքն ավտոմոբիլային եւ ուրեմն երկաթուղային հաղորդակցության հարցը։ Իդեպ ասեմ, այս Շառլ Միշելի հայտարարության մեջ վաղուց այլևս ոչ մի խոսք չկա Արցախի գազամատակարարման խափանման, էլեկտրամատակարարման խափանման, այսինքն տնտեսական ենթակառուցվածքների, տրանսպորտային ենթակառուցվածքների մյուս տեսակների վերա։ Այս հարցը արդեն ընդհանրապես շրջանառությունից դուրս ամնաց է։ Ուրեմն հաջորդ հարցը գուցում է մարդասիրական հարցեր։ Մենք քննարկել ենք Ղարաբաղի հայ բնակչության վիճակ եւ Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված վիճակը։ Եվ որպես Լաչինի ճանապարհի հետ քննարկման հարց առաջ են բերել, այդ մասին այսօր խոսել է նաեւ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոլվո Կլարա, ասում է, որ Աղդամի կողմից մարդասիրական բեռների մատակարարումների ապահովելու հնարավորության հարց պետք է ստեղծվի, այսինքն ոչ միայն Լաչինի միջանցքը պիտի բացվի, այլ Աղդամով պետք է մատակարարումներ լինեն։ Դե պարզ է, որ Լաչինի միջանցքը չի բացվել եւ չի բացվելու, քանի Հայաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանն, Ադրբեջանի նախագահն Իլհամ Ալիևը, սրանք որպես մարդասիրական հարց քննարկում են Աղդամով մատակարարումների ապահովման հարցը։ Եվ ստեղ հետաքրքիր հարց առաջանում։ Եթե քննարկվում է Ղարաբաղի հայ բնակչության հարցը, օրինակ, ինչի՞ չի քննարկվում Հադրութի հայ բնակչության վերադարձը Հադրութ, Շուշիի բնակիչների վերադարձը Շուշի, Մատաղիսի բնակիչների վերադարձը Մատաղիս, Թալիշի բնակիչների վերադարձը Թալիշ։ Ադրբեջանը ինչ ասում։ Ասում է, որ եթե նրանք դարձան Ադրբեջանի քաղաքացիներ, նրանց իրավունքները կհարգվեն, չէ՞, պետք է ուղիղ երկխոսություն լինի, սրանք են ասում Ստեփանակերտի հետ, ասում հաջորդ հարցն է։ Եվ Բաքվի միջը, այսինքն որ ի՞նչ քննարկվի, որ Արցախահայերը ապրեն Արցախում, իթո հադրութիցիներն էլ ապրեն Հադրութում, այսինքն եթե Ադրբեջանը հիմա լիարժեք վերահսկողություն ուզում հաստատի Արցախի նկատմամբ, հիմա ինքը Արցախի մի հատվածի նկատմամբ, ամբողջ Հադրութի շրջանի նկատմամբ վերահսկողություն ունի, հլմա թույլատրի Հադրութի բնակիչները վերադառնան Հադրութում, իրենց տներում, որտեղ ապրել են, այնտեղ ապրեն։ Իդեպ ասեմ, Ադրբեջանի կողմից մինչ օրս ոչ միայն Հադրութի, մյուս գյուղի, անգամ Շուշի քաղաքի բնակեցման որևէ ծրագիր չի իրականացվ, այսինքն Շուշի քաղաքում դեռևս քաղաքացիական բնակչություն գոյություն չունի, եթե մի քանի տանիքներ կան, դրանք այնտեղի զինվորականների, հատուկ ծառայությունների աշխատակիցների տանիքի անդամներ են, վերաբնակեցման ծրագիր դեռևս օկուպացված տարածքներում չի իրականացվել։ Բայց եթե դու Ադրբեջան ասում ես, որ կարա արցախցիների իրավունք պահես, իրենք ապրեն որպես ադրբեջանի քաղաքացիներ, հիմա Հադրութը լիարժեք ադրբեջանական վերահսկողության տակ է, դոլը մի հատ քննարկվի, Հադրութի բնակիչները գնան Հադրութում առանց շրջափակման, մի հատ այնտեղ ապրեն, տեսնենք ստացվում է նրանց ապրելը, դու կարողանում ես երաշխավորել նրանց կյանքի իրացման հնարավորությունը այդ տարածքում, որ մտածեք, ասեն, որ կարող է նաև դալնի Ստեփանակերտում, Մարտունիում, Ասկերանում կամ Մարտակերտում։ Ակնհայտ է, չէ՞, որ այդպիսի հարցեր անգամ չի քննարկվում, եւ Նիկոլ Փաշինյանը այդ հարցերը նույնիսկ չի բարձրացնում։ Հիմա անվտանգության իրավիճակը ասում, Բաքվի եւ Նայքիշ տերմինը սկսել գործածվել, նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվող հայերի ներկայացուցիչների միջև ուղիղ երկխոսություն։ Ուզում եմ հասկանալ, էլ, այսինքն, երբ որ ասվում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակիչ, որ պետքա երկխոսի, ով է այդ բնակիչը։ Եթե Ադրբեջանը Արցախի իշխանությունների ֆորմալ ընտրված իշխանություններին, ասենք օրինակ Արայիկ Հարությունյանի գոյությունը չի ճանաչում, հակառակ Իլհամ Ալիևը ասել է, պետքա բոլորը հրաժարվեք այդ ձեր պաշտոններից, նախագահ, ազգային ժողովի պատգամավոր, նախարար, չգիտեմ, որպեսզի ես ձեզ չդատեմ, համաներում կիրառեմ։ Բայց եթե նա չի ընդունում Արայիկ Հարությունյանին որպես ընտրված Արցախի բնակչության ներկայացուցիչ, բա ում հետ ինքը պիտի բանակցի, վիճակահանություն պիտի անի Ստեփանակերտի բնակիչներից, ով պետք է գնա նրա հետ, կամ նրա հետ պիտի բանակցի, ի՞նչ բանակցությունների մասին է խոսքը։ Բայց Շառլ Միշելը չի լսել,
Իլա Մալիևի մինչ այդ ունեցած հայտարարությունները, որ ասում է ոչ մի հատուկ կարգավիճակ, ոչ մի առանձնահատկություն հայերը Ադրբեջանում չեն ունենալու։ Ադրբեջանը բազմազգ պետություն է, Իլա Մալիևի խոսքերն են, ոչ բառացի մեջբերում։ Ադրբեջանը բազմազգ պետություն է, հիմա էլ կան բազմաթիվ ազգեր, որոնք ապրում են, հայերն է կլնեն դրանցից մեկը, պետք է ենթարկվեն Ադրբեջանի սահմանադրության եւ օրենքներին։ 10 տարի լրաց է պիտի գնան Ադրբեջանի բանակում ծառայեն, դպրոցներում պիտի սովորեն ադրբեջաներին որպես իրենց պետական լեզու, շատ-շատ կարողանան մշակութային խմբակներ եւ այլն ինքնավարության բանը, ներքին ազգային երկու պար եւ բան, իրենց գործվածները կրեն, չգիտեմ, տենց ա։ Այսինքն ի՞նչ ուղիղ երկխոսության մասին է խոսքը, որ սրանք հիմա բերեն Բաքվի եւ Ստեփանակերտի հայ բնակչության միջև շփում։ Պարզապես նման բան գոյություն չի ունելու եւ այդ անմիտ մտածմունքներով ընդամենը շղարշ են ստեղծում, ժամանակ են ձգում։ Ձերբակալվածների վերաբերյալ հարցում ոչ մի խոսք չկա 2020 թվականից գերության մեջ գտնվող հայ ռազմագերիների վերադարձի մասին։ Ընդամենը անդրադարձ կա, տեսեք ինչ ձևակերպում է։ Ղեկավարները վերահաստատեցին իրենց հավատարմությունն առայն, որ զինվորների ազատ արձակումը, ովքեր անզգուշորեն անցնում են մյուս կողմը, կհեշտացվի։ Այսինքն անզգուշորեն անցած կողմ ակնհայտը չէ, թե սա ո՞ւմ է վերաբերում։ Սա վերաբերում է այն երկու ադրբեջանցի դիվերսանտներին, ովքեր մտել էին Սյունիքի մարզ, սպանել էին քանջարանցի պահնորդին, հասել էին մինչև այն զոհված զինծառայողի տունը, որտեղ մի քանի օր առաջ եղել էր վարչապետի կին Աննա Հակոբյանը, եւ կապանցի քաղաքացիական անձիկ երիտասարդներն են դրանց բռնել։ Սրանց Հայաստանի դատարանով դատել է 11 տարվա ազատազրկման, դրանից հետո ադրբեջանցիները առևանգել են երկու հայ զինծառայողի, որոնք վերջերս Սումգայիթի դատարանում դատվեցին 11 տարի 6 ամիս ազատազրկման, նպատակով որ նրանց փոխանակեն, այսինքն ադրբեջանցի հետ, այսինքն Հայաստանի տարածքից ադրբեջանցիները առևանգել են դիրքեր, սնունդ եւ ջուր մատակարարող զինվորներին, որպեսզի փոխանակեն իրենց դիվերսանտին, ով որ ներթափանցել Հայաստանի տարածք եւ սպանել Հայաստանի քաղաքացին։ Եւ Նիկոլ Փաշյան հիմա Ալիևի դա է քննարկում, ասես թե ոչ մի խոսք չկա մյուս ռազմագերիների վերադարձի մասին, որոնց ինքը 2021 թվականի նախընտրական շրջանում ասում են 2 ամիս ընդամենը պիտի սпасեն մեր գերիները, անցել է 2 տարի եւ ասում են ես իմ տղոն պիտի ուղարկեմ որպես պատանդ կամ այլ կարգավիճակով նրանց հետ փոխանակելու համար, տղեն դարձավ առիթ զոհված զինծառայողի մորը դատելու համար։ Ուրեմն ամփոփելով, սիրելի հայրենակիցներ, ուրեմն շատ չմանրամասնեմ եզրահանգումները։ Հանդիպման հայտարարություններում եւ հաղորդագրություններում գոյություն չունի անգամ մի հարց կամ դետալ, որից հայկական օրակարգի կամ շահերի առաջխաղացում արձանագրի։ Այսինքն այս հանդիպումների մեջ մի հարց անգամ չկա, որ ասենք այս սա մեզ համար շահեկան է։ Այս մի հարցի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունը բխում է թեկուզ մեկ հայի, մեր պետության, մեր քաղաքացիների շահերից։ Իսկ բրյուսելյան հանդիպումների նպատակը ադրբեջանական շահերի իրացումն է, իր պահանջների կատարումը Նիկոլ Փաշինյանի կողմից, ինչին մեծապես նպաստում է Եվրամիությունը, որը ուղիղ առարկայական շահեր ունի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, պայմանավորված էներգետիկ ընդհանուր պրոյեկտներով, Թուրքիայի դերակատարումով, Թուրքիան ասենք ի տարբերություն Հայաստանի Եվրամիության ասոցացված անդամա, Թուրքիան Եվրամիության մաքսային միության անդամա, Թուրքիան Եվրամիության անդամ երկրների հետ միասին մեկ ռազմաքաղաքական բլոկի, ՆԱՏՕ-ի անդամա, իսկ Ադրբեջանը դրա ազանցյալ պետություն է, այսինքն Եվրամիությունը ընդամենը օգնում է Ադրբեջանին, որպեսզի ինքը իր պահանջները ներկայացնի Նիկոլ Փաշինյանի, սա էլ կատարի։ Այս հանդիպումներում ոչ մի հայկական շահ չի իրացվում։ Ադրբեջանը հետևողական օրեն ըստ իր կազմած գրաֆիկի հասնում է իր արջև դրված բոլոր խնդիրների իրականացմանը։ Հանդիպումների այս ձևաչափը բրյուսելյան հանդիպումն է։ Ամենավտանգավորն են
Հայաստանի եւ հայ ժողովրդի համար։ Այս հանդիպումներն ունեն ակնհայտ հակառուսական եւ հակաիրանյան շեշտադրումներ։ Տեսեք, ինչի է միտված, չէ՞, քիչ առաջ խոսում էի սահմանազատման սահմանային անվտանգության հարցերի մասին։ Ինչի են ուզում սրանք հստակություն մտնել սահմանների միջև, որտեղ որ պայն որ ստորագրվեց փաստաթուղթ սահմանների վերաբերյալ, հաջորդ օրը մեկ օր ավել չեն սպասելու։ Ադրբեջանցիները ռուս խաղաղապահներին ասել են, մենք չունենք Ռուսաստանի հետ պայմանագիր, որ Ադրբեջանի տարածքում կարող են լինել ռուսական ռազմական միավորումներ։ Մեկ օր շուտ հանելու են ռուս խաղաղապահներին Արցախից։ Ինչի համար? Որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարության 4-րդ կետում գրված է հետևյալը, ցիտում եմ. Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմը տեղակայվելու է 5 տարի ժամկետով, որը ինքնաբերաբար երկարաձգվելու է հերթական 5-ամյա ժամկետով, եթե միայն կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի սույն դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Այսինքն, խաղապահները պիտի մնան մինչև 2025 թվականը, եւ նրանց ժամկետը գրած է ինքնաբերաբար երկարացվումը։ Հիմա պարզ է, որ Ադրբեջանը հիմիկվանից է ասել, որ 5 տարի լրացավ, պետքա դուրս գալ։ Բայց քանի որ Ադրբեջանի քաղաքականությունը ցեղասպան է եւ խաղապահների գոյությունը միակ երաշխիքն է հայերի ընդեղ մնալու համար, 2025 թվականին այդ հարցը կարող է բարձրացվի։ Որպեսզի այդ հարցը չբարձրացվի, Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիևը ձգտում են, որպեսզի այս տարվա ընթացքում, ասենք 2023-ին, եթե չէ գոնե 2024-ի սկզբին, խաղապահներին արդեն հանեն Ադրբեջանի, այսպես կոչված էլի, ադրբեջանական ընդունեն Ադրբեջանի տարածքը սահմաններով, ամրագրեն, որ Ադրբեջանը պահանջի խաղապահների դուրս բերումը 2025-ից շուտ, որպեսզի դիվանագիտական քննարկումների անգամ առիթ չհանդիսանա նրան ժամկետի երկարացման համար։ Ուրեմն, Ադրբեջանը լուծված է համարում անկլավների հարցը, այսինքն արդեն իսկ դա այդ Նիկոլ Փաշտյանի հայտարարություններով դա համարվում է լուծած, իսկ անկլավ հանձնել Ադրբեջանի նշանակում է ոչ միայն խախտել Հայաստանի սահմանադրությունը, այլև Ադրբեջանին հանձնել ամբողջությամբ Տավուշի մարզը, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերը, այսինքն երասխից Ադրբեջանը կտրելու է Հայաստանի վերահսկողությունը հարավի նկատմամբ, Վայոց ձոր եւ Սյունիք Արարատի մարզի մի մասը։ Պետք է անհապաղ վերադառնալ Միսկի խմբի համանախագահության բանակցային գործընթացին, ինչքան էլ որ Ադրբեջանը դա չուզի, միակ ձեռքբերումը այն է, որ կնքված չի որևէ գրավոր համաձայնագիր Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ, սա պետք է խափանել։ Իլհամ Ալիևն ասում է, Նիկոլ Փաշտյանը ինչ ասում է, մեր օգտին է, բայց դա պետք է գրել թղթի վրա։ Հայ ժողովուրդը պետք է խափանի որևէ փաստաթղթի ստորագրումը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի օրինական ղեկավար չի, նա զավթել է մեր ժողովրդի իշխանությունը, հետևաբար նա չի կարող հանդես գալ Հայաստան եւ հայ ժողովրդի անունից, եւ այս իրավիճակի փոփոխության միակ հնարավոր տարբերակը դա իշխանապողությունն է, կամ Ադրբեջանում, կամ Հայաստանում։ Այսինքն, քանի Նիկոլ Փաշինյան եւ Իլհամ Ալիևը մնացին իշխանության ղեկին, այս պայմանավորվածությունները իրանց մեջ շարունակվելու են եւ ավարտի են հասցնելու։ Որպեսզի սա խափանվի, սրանցից մեկը պիտի իշխանությունից հեռացվի, կամ Իլհամ Ալիևը պիտի մի բան պատահի, նա չլինի Ադրբեջանի նախագահ, նոր նախագահ լինի, կամ սրա հետ պիտի մի բան պատահի։ Հիմա պարզ է, որ մենք չենք կարա մտածենք, թե Ադրբեջանում իշխանության փոփոխություն ոչ պիտի իրականացնենք։ Միակ հնարավոր ձևը իրավիճակը փոխելու Հայաստանում իշխանապողություն իրականացնելն է։ Ուրեմն իրավիճակը դեռևս անելանելի չի, լուծումներ կարող են գտնվել, եւ Վարդան Օսկայանի հայտարարությունները հենց դրա մասին է, որ ցանկացած իրավիճակում, անգամ այս իրավիճակում հնարավոր են գտնվել նպաստավոր լուծումներ այս իրավիճակից, այս ողբերգությունից դուրս գալու համար, իսկ դրա հնարավոր ձևը նորից եմ գտնում Հայաստանում իշխանապողությունը, որի համար ես այսքան վերլուծություններից, այսքան ուսումնասիրություններից, այսքան ելույթներից, հարցազրույցներից բացի, նախաձեռնում եմ մշտապես պարբերաբար հրապարակային կոնկրետ գործողությունների միտված քայլեր։
Դա հուլիսի 5-ի հանրահավաքներ, որին լայն հասարակական աջակցություն չեղավ, բայց ես չեմ կոտրվել եւ նախաձեռնել եմ եւ հրավիրում եմ հանրահավաք օգոստոսի 23-ին, անկախության հռչակագրի ընդունման օրը։ Եթե մենք այս դժբախտությունը չկանխենք, Հայաստանը կործանվելու է վերջնականապես։ Իսկ դրա համար սրան գնում են ամեն քայլի։ Օրինակ Երևանի ավականու ընտրությունը, ես առաջիկայում խոսեմ դրա մասին, դա ոչ թե դրա համար է, որ Ավինյանը լինի քաղաքապետ եւ այլն, այլ դա դրա համար է, որ Նիկոլ Փաշինյանը իր վարչական ուժը կիրառելով անով ցույց տա, որ Հայաստանի բնակչությունը, Երևանը Հայաստանի բնակչության կեսն է, որ իրեն դեռ վստահում են, որպիսի ինքը համարի, որ ինքը նոր մանդատ է ստացել ժողովրդից, որպիսի գնա ստորագրի Հայաստանի վերջնական կապիտուլյացիայի պայմանագրերը։ Իգամ Երևանի ավականու ընտրությունը դա ունի չափազանց կարևոր քաղաքական նշանակություն։ Դրա համար այդ ընտրությունների վերաբերյալ մեր հասարակության վերաբերմունքը պետք է լինի չափազանց պատասխանատու եւ խափանի սրանց ծրագրերը։ Ես հուլիսի 21-ին ժամը 12-ին Էլիտ Պլազա բիզնես կենտրոնում հրավիրել եմ Մամուլի Ասուլիս, որտեղ կներկայացնեմ որպես տեղական ինքնակառավարման հարցերով փորձագետ, տեղական ինքնակառավարման մարմինների խայտառակ ընտրությունները Հայաստանում ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո 2018-2023 թվականներին։ Եվ այդ եզրահանգումը հենց դա է լինելու, որ պետք է խափանել այս հանցախմբի կեղտոտ ազգադավ ծրագրերը եւ ադրբեջանա-թուրքական շահերի իրականացման իրենց նպատակները։ Այսքան այսօրվա համար, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։